Էդ ի՞նչ եղե մատդ։ Էն ճագարին էի ուզում մորթեի, մատս կտրեցի։ Սիրտը չտարավ, խփեց մատին։ Ես ասի երևի արդեն տղամարդ եմ դառել, բայց ոնց էր ումա հələ այդքան էլ չէ, էլի։ Այ ես մինչև բանակ գալս առանց ուֆ անելու մորթում էի։ Հիմա այսօր մի տեսակ նենց սիրտս չտարավ, հա, չէի կարող։ Ձեռները չի գնացել, որովհետև տղամարդկու հատկությունները արդեն ի հայտ եկել միջներդ։ Մորթելը դիք տղամարդու հատկություն չէ։ Այ չմորթելը տղամարդ է, չծեծելը, չնսեմացնելը, չվիրավորելը, դրանք սաղ տղամարդու հատկություններ են։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, որ բանակից երթալուց հետ էդ ինչ որ լավ բան կտանիք։